Գուցե դու էլ իմ պես հաճախ հարցրել ես. ինչպես ունենամ ամեն իմաստությունը իմ քայլերի մեջ ճիշտ լինելու համար։ Այս խոսքերը Աստվածաշնչից կարող են քեզ օգնել, որովհետև ինձ շատ են օգնել։ Ուրեմն Առակաց 2:6-ում գրված է. որովհետև Տերն է տալիս իմաստությունը, նրա բերանիցն է գիտությունն ու հանճարը։ Նա ուղիղների համար հաջողություն է պահում, նա վահան է անարատությամբ գնացողների համար, որ իրավունքի ճանապարհները պահպանէ, նա պահում է իր բարեպաշտի ճանապարհը։ Այս երկու խոսքերում մեզ մեծ բանալի է տրվում հաջողության։ Նախ առաջինը, որ իմաստությունը դա Աստծուց է, այս հրաշալի գրքից կարող ենք մենք ստանալ ամեն իմաստություն եւ հանճար, եւ այն վստահությունը, որ եթե մենք անարատությամբ քայլենք Տիրոջ առաջ, Տերը վահան է մեզ համար եւ հաջողություն է տալիս բոլոր նրանց, ովքեր պահում են իր խոսքերը եւ քայլում իր ճանապարհներով։ Որոշումը քոնն է, ուզում ես լինել իմաստուն։ Մենք ունենք այս հրաշալի գիրքը, որը մեզ օգնում է այդ հարցում։ Աստված օրհնի քեզ։